հայրենասիրությունը ոչ միայն բանակում ծառայելը, հայրենասիրությունը նաև համայնքում լավագույն քաղաքացի լինելը, հայրենասիրությունը լավ զավակ լինելը, կրթված ուսյալ մարդ լինելը, նաև լավ ամուսի լավ կին լինելը, լավ ընտանիք ունենալ նույնպես հայրենասիրություն։ Մենք յուրաքանչյուրս մեր մասնակցությամբ, մեր նվիրումի արդյունքում պետք է կայացնենք մեր երկիրը։ Չգիտեմ ով որտեղ է լինելու, ով ինչ ծրագրեր է մշակել, բայց վստահ եմ, որ անկախ դու գտնվում ես Ամերիկայում կամ Ճապոնիայում կամ աշխարհի չգիտեմ որ ծագում, դու օտար ես այդ երկրի համար, ինչքան էլ լինես գիտության գործիչ, ինչպիսի հայտնագործություններ դու անես, մենք այսօր լսում ենք շատ հայտնագործություններ, հատկապես իրականացվել են հայ ժողովրդի ներկայացուցիչների նաև մասնակցությամբ կամ նրանց նախաձեռնությամբ, բայց ամեն դեպքում նույնիսկ մեր ամենահայտնի նկարիչ Այվազովսկին ռուսները միշտ ասում են. Վելիկի ռուսկի խոտոշնի։ Կամ Ադամյանը հնարել է գունավոր հեռուստացույցը, բայց անպայման չեն ուզում, նույնիսկ հայազգի չեն ասում։ Յուրաքանչյուրը պետք է սիրի իր այն ծննդավայրը, որտեղ ծնվել, կայացել ու շեղածել է։ Այսօր ձեր դուք ծնծության ուրախության մեջ եք, սա էլ հայրենասիրության դրսևորումն է, նույն էր առաջնակություն կանգնած զինվորը, բայց նաև մենք ափսոսանքով ենք միշտ մեր նահատակված զինվորների մասին խոսում։ Ես նաև հերոսացում եմ համարում նա, որ գնում եք, կռվում եք և վերադառնում եք, հետևաբար իմ հորդորն է նաև զգուշ եղել։ Նույնը ասում եմ առաջնակիցի զինվորին, նույնը ասում եմ շրջանավարտներին, որոնք այսօր ծնվության և ուրախության մեջ են։ Համենակերպը ձեր բոլոր քայլերի եղեք կառավարող զգուշ եղես, որովհետև յուրաքանչյուրի մատը փուշ մտնելով անպայման յուրաքանչյուրի այդ փուշը հայտնվում է մեր սրտերի մեջ, ձեր ծնողների սրտերի մեջ, ամեն ինչ պետք է մի չափի մեջ, նժդեք մի բան էր ասում, շատ բան է ասել, բայց շատ կարևոր է ասել, տվեք ինձ եվրոպացու դասիրակություն, ես պատրեմ աշխարհի դեմքը, հետևաբար նաև ես ամենամեծ դասիրակությունը, ամենամեծ դասիրակությունը դա բերում եմ հայրենասիրության։ Ուսումնասիրեք, փորբրեք, այս ժամանակ կլինի, գնայինք մեր հերոսներին, նույն այդ նահատակված ծավակների կտեսնենք, որ ինչպիսի դասիրակված ընտանիքներից են դուրս եկել։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ այս դասը կազմակերպելու համար։ Այս դասով չէ, որ դուք հայրենասեր եք, դուք արդեն 12 տարի է ուսումնասիրում եք մեր հայ քաղաքական մեծերին, իսկ բավական է Սևակ Շիրազ կարդալ, գոնե ամենքից մեգական բանաստեղծություն անգերի մոնալ, այդտեղ ամփոփվում է ողջ հայրենասիրություն։ Դուք մեր ազգի ամենամեծ հայրենասերներն եք։ Շնորհվում եմ նաև այս օրվա կապակցությամբ։ Ես էլ եմ ավարտել այս դպրոցը, սա իմ հարազատ դպրոցն է։ Ընդհանրապես մարդու կյանքում մի քանի անգամ է մնում այսպիսի գեղեցիկ վայր, սա այդ գեղեցիկ վայրից մեկն է ձեզ համար, որի կապակցությամբ շնորհավորում եմ նորից։ Իսկ ընդհանրապես քաջարանցին, թե 92-94 թվականի պատերազմում, թե ես վերջի քառորյա պատերազմում, այդպես ենք ընկել այգանում քառորյա պատերազմ, որը ոչ մեկս չենք ցանկանում, բայց քաջարանցին այդտեղ ապացուցեց իր հայրենասիրությունը։ Իսկ դուք այդ բղաների զավակներն եք, մեր դպրոցը ընդհանրապես քաջարան քաղաքը միշտ է տվել է հայրենասեր զավակներ։ Այս կարևոր պատերազմի ընթացքում իմ աչքերին ուրախության արդյունքներ հայտնվեցին, երբ ես տեսա ինտերնետի էջերը ինչպես են ողողված ձեր շրջանավարտ Արսեն Ալանջանյանի հետևորությամբ։ Ընդամենը երեք ես այցելել եմ իմ տղային, որը նույնպես ձեր շրջանավարտն է, հիմա գտնվում է Զորամասում գիրքերում։ Ես նրան բոլոր զինվորներին մի բան մաղթեցի միայն. շուտ խաղաղություն կնքվի և այս պահին խնդրում եմ նաև Աստծուն,
եւ մեր նախագահին ուծե կարողանա համոզել այդ բայիչներին, այդ բայիչները դեկտեմբերին որ խաղաղություն հաստատվի եւ մեր բոլոր տղաները վերադառնան իրենց զորամասերը։ Բանակ մեկնելուց մենք դարձել ենք պրոցես ընդհանրը երջանկային շատակ Վալերի Մնացականյանը, որը հետո դարձավ Գաջանի երկրապատժողի հրամանատարը, ինքը նաև Աֆղանստանի Հանրապետությունում էր մասնակցել պատերազմին և իր մեծ փորձը ներդնելով մեզ այնպես էր սովորեցրել, որ մենք մեկնեցինք սովետական բանակ պատրաստի զինվորներ։ Հետո բանակում ավելացնելով մեր գիտելիքները, դժբախտաբար ես կասեմ, մեզ վիճակվեց, որ մասնակցենք այդ պատերազմին 1994, որը չեմ ցանկանում ձեզնից ոչ մեկին, ընդհանրապես մեր հայ ազգին։ Հայրենասիրությունը կամփոփի ձեզ համարանալով, որ այս դժվար արտագաղթի պայմաններում դուք կարողանաք մնալ մեր երկրում, լինեք մեր երկրի տերերը, և ես համոզված եմ, որ դուք եք մեր երկրի վաղվա տերերը։ Ես ցանկանում եմ շնորհավորել ձեզ բոլորին, մաղթել ամենալավն ու բարի, և ցանկանում եմ փոխանցել Կապանում տեղակայված տանկային զորամասի հրամանատարի շնորհավորանքը ձեզ, նրա բարի մարդկանքը, հասկանում եք հանգամանքների բերումով չեն կարողացել ներկայացնել, բայց առանձնահատուկ ցանկացել եմ, որ մենք հիշենք, շնորհավորենք և մեր աշակերտը, որ ընդամենը մի քանի տարի առաջ է ավարտել, Առաքելյան Արմեն Ալիք։ Հաստակցել է Քանուրյան պատերազմին, քաջապար արիացել է, հենց հիմա էլ Արմենը ողջևառողջ ծառայում է բանակում, նույն տեղում Արմենը։ Ես էլ ում սիրեմ, եթե ոչ հայրենի, ում վեր կկապեմ, եթե ոչ ազգիս, ում միշտ սփոխվեմ, եթե ոչ հայրենի, ում համարապրեմ, եթե ոչ ազգիս, ում համարգրվեմ, եթե ոչ հայրենի, ում համարհամբեմ, եթե ոչ ազգիս, ում արեք բերեմ, եթե ոչ հայրենի։ Ծաղկող ծառերի մեր սետե արևում լցվող օրվան և ցանկանում շրջապատից հետ կիսել կայնան հրճվան, լուսերի և երազանքների վերաբող ոչում։ Չեն ճնչվում պատմության մեր դրոշմած արյունանքի հիմարգի փաստերը։ Անհնար է փակել աչքերը և մտքի աչքերով տեսնել միայն այն, ինչ ուզում ես։ Առաջ գնալու հրամայականը ստիպում է թարթել, քանզի դա է հայացքը պարզ ու մաքուր պահելու միակ ձևը։ Ես 17-ամյա մի աղջնակ եմ, կոնկրետ է նոր է հասել կյանքի իրական շեմին, ցածրել է տեսնել զգալ այն, ինչը միգուցե դուրս է եղել պատանեական մտահորիզոնի սահմաններից։ Ես ապրում եմ Նաիրյան երկրում, արևածագյան այստեղ ավելի պայծառ է, ավելի շրընգալից են ամպրոպները, իսկ ծաղիկները ունեղ, քամին զովապատ, ունդյունները սպիտակ։ Դա այդպես է, որովհետև Հայաստան իմ հայրենիքն է։ Շրջանավարտներ, դասերի ուսուցիչներ, նորենություն, Աղաժան մեր քաղաքապետ, այսօր համահայկական մեծ ուրախություն է, որովհետև մենք տալիս ենք սերունդ, տալիս ենք հունցք, որ այսօր առատ է, կարելի ասել, և մտավոր, և հոգևոր, և կարելի ասել ֆիզիկապես։ Այն բարականությունը, որ այսօր դրսևորում են մեր երիտասարդներ, արդեն գովելի է։ Եվ կարող ենք վստահորեն արդեն արտահայտվել ու ասել, մենք ունենք արժանի սեր։ Մեր պապերին, մեր այրերին արժանի սեր։ Եվ այսօր ձեր ավարտական այս օրը, դպրոցի ավարտական այս օրը, մաղթեմ ձեզ նորանոր հաջողություններ ու ձեռքբերումներ։ Գնայց այսօր մենք օրհնությունը մեր հայցը տվեցինք եկեղեցուն մեր ծաներին, այդուհանդերձ
թող ձեր ընթացքը լինի բարի, ձեր ամեն մի քայլը լինի արգասաբեր, մտածված, կանխամտածված, ու երբեք ու երբեք որևէ քայլի համար ան փոշմանեք, ինչպես ասում են ժողովուրդը, փոշմանեք ոչ մի բանի համար, այսինքն լինի ծրագրված, կանխամտածված, հստակ, որ ամեն քայլ պատրաստ լինի, ինչպես որ ոտք տնեք եւ թող ծաղիկներ ու միայն ծաղիկներ բուսնեն այդ ճանապարհին, գիտելիքներով պաշարված, անընդհատ նոր գիտելիքների ակնկալիքով, նոր փոխտուկներով հաստեք մեծանուն, մեծանուն արժեքներ, թող Աստված օրհնի ձեզ, ձեր ընթացի կյանքի ընթացքում լինեք միշտ հաջողությամբ բարունված, եւ հիշեք, միշտ Աստված ձեր կողքին է, երբեք չի բաժանվում ձեզանից, դուք էլ մի բաժանվեք նրանից, նրա օրհնությամբ շարժվեք, շարունակեք ձեր կյանքը ուշքալությամբ, այսինքն չափավորությամբ, զգուշությամբ, զգորությամբ։ Մենք ունենք ծառայություն, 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 մենք ունենք ծառայություն
Հարգելիցնով շնորհավորում ձեզ։ Դուք ունեք երազանքներ, նպատակներ, ձեր և ձեր զավակների բոլոր բարի նպատակները և երազանքները իրականություն են։ Սիրելի շրջանավարտներ, քրտնի շնորհավորում ձեզ, բարեկամներ, ամեն բարի, հաջողություններ, ջանքի բոլոր բնակավարներին։ Միշտ բարձր պայեր սյունեցում, անունն ու պատկերը, բարի եր, կանաշ կանաշ Հարավոտվանից մեր պետության բոլոր համայնքներում տոնական որ է, բայց մենք ուրդերս ազգին պետություն ենք, շատ առում նաև ծեղեր և յուրաքանչյուր ուրախություն պետք է նաև կարողանանք արժանավայել ընկալել և ընթացք դառնալ։ Ես խնդրում եմ լրության հարգել այն տղաների հիշատակը, ովքեր ապրիլյան քարորյա պատերազմի ժամանակ նահատակվեցին, նաև այն բոլոր հայրենիքների համար, ովքեր իրենց կյանքը վերաբերել են հանուն մեր երկրի, հանուն մեր քաղաքության անապատում։ Սիրում ապավարժում, բանոս դեպարյան։
Իգի դերուկան նայ, մեր քաղաքացիական բոլոր քաղաքային քաղաքական համայնքների վերսեն ապավաշների մեն մարդու մեն քաղաքացու դիտը որ ինչպեսի կարոտով է սпасելու երեխաների, բայց նրանք գալու են անպայման, նրանք գալու են մեր քաղաք, մեր համայն, դերևս նրանք անելու շատ բան ունի, դերևս դեմոկրատիայի մայրաքաղաք համալրող քաղաքանու մեր օբինատի արկայության բարակային անդադար պետք է մեզ մասնակիցներ, հետևաբար մենք վստահ ենք, որ բավը հյուսը նրանք ավարտած քարոզ ուժերով գալու են եւ կարողանում են մեր համայնքը, մեր քաղաքը, մեր քաղաքաշրջանը։ Ձերի ծնողները, ես միշտ մենք ընդհանրապես քաջարացու ընդունը մի բանով ենք անցնում, բավականին մենք լավ աշխատում ենք, ստեղծագործ ենք, բայց նաեւ պատմում մեզ բոլորիս, մեր աշխատանքի հիմնական մասը մենք ուղղում ենք երեխաների դասերակցությանը, նրանց խնդիրների լուծմանը։ Հետևաբար ձեզ բախտում եմ քաջ առողջություն, հարատև երջանկություն, թող այն նպատակները, իմ ձեր ցանկությունները, որ դուք նախատեսել եք ձեր զավակների, ձեր երեխաների նկատմամբ, դու անպայման կատարվի, որովհետև մենք դա անպայման մեզ պետք է իրականացնենք։ Կրկին շնորհավորում եմ օրվա առիթով բոլորիս, սիրելի ուսուցիչներ, սիրելի երիտասարդներ, հատկապես Քրիստոս ուսում է ուղղել մեր տղաներին, որովհետև նաև նրանցից շուտով շատերը համադրելու են ազգային բանակի շարքերը, զինվորագրվելու են մեր անկախ պետություն արարող ստեղծագործող մեր բանակին։ Ձեզ քաջ առողջություն եմ ուղղում։ Այս բանի սահմանում կանգնած մեր զինվորին ուշ, խորով, դերման, երեք կայտամ, երեք միշտ ուշեր և ամերակայորը։ Այսօր հետ մենք մեր հակառակորդների իշխանում հաղթելու են մեր ինտելիգենտներով, մեր ինտելիգենտով։ Իսկ այդ խելքը, այդ ինտելիգենտները ձեզ տրված է, հետևաբար պետք է դա ընդամենը կյանքում օգտագործել։ Կրկին շնորհավորում եմ բոլորիս, բոլորը մաղթում ամեն մի սկսած գործը ավարտվի հաջողությամբ, ամեն մի նպատակը դա
դառնալ իրականություն։ Հաջողություն։ Շնորհավորում եմ մանկավարժներից մինչև ծնողներ, ծնողներ, պապիկներ, մինչև շրջանավարտներ, եւ որ ամենակարևորն է, ուզում եմ հին բարերով որ ասում են մարդու կյանքը միակ է, ազատես բաժանվել է ծավալական տարբեր տարիներին, մեր երեխաների ծավալական տարիներից կարևոր մի հաղթարտ եմ ունեցել։ Երեխաներ, ուզում եմ ձեզ ասել, դուք մտնում եք նոր, ավելի կարևոր, ավելի համոզված եւ ավելի որոշիչ կյանքի մեջ։ Ես իմ կողմից ուզում եմ շնորհավորել բոլորին, ուզում եմ աշխարհության ցանկանալ, ուզում եմ երեխաներին ասել ձեզ բարի ճանապարհ, ձեզ առողջություն, ձեզ խաղաղության եւ ապույտ երկինք։ Շնորհակալ եմ։ Ողջույն ուրբարգելի ուսուցիչներ, հյուրեր եւ ծնողներ։ Այսօր այս գիտեցիկ օրվա կապակցությամբ ուզում եմ շնորհավորել բոլոր շրջանավարտներին։ Մաղթում եմ, որ ամենաբարձր միավորներով հենց դուք դեք առաջինը բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Տղաները շուտով կհամադրեն հայոց հզոր բանակի շարքերը և կփոխարինեն մեր դպրոցի շրջանավարտ զինվորներին։ Համոզված եմ, որ ցանկացած գրող ամուր եք պահելու մեր երկրի դարպասները և բոլորիս անվտանգությունը։ Այսօր բոլորս ենք ուզված, հատկապես դասակները։ Քանի որ հրաժեշտ է տալիս ևս մի սերնդի, որոնց տարիներ շարունակ կրթել և դասերակել են որպես հայրենիքի պիտանի զավակներ։ Ընկեր Ստեփանյան, ես 100%-ով համոզված եմ, որ 12-րդ Ա դասարանը երբեք չի մոռանա այն խորհուրդը, որ դուք անխտիր տալիս եք բոլորին։ Երկրագնդի մոդելի պետք չէ արտակել, այլ պետք է շոյել ու շոյել։ Համոզված եմ նաև, որ ընկեր Անդոնյանի դասարանը երբեք չի մոռանա, թերևս ինձ համար ամենաբարդ և միշտ անհասանելի մաթեմատիկական հավասարումները և մաթեմատիկան որպես գիտություն։ Մի խոսքով, սիրելի շրջանավարտներ, շնորհավորում եմ ձեզ ամբողջ աշակերտական խորհրդի անունից։ Վայելեք այսօրվա ամեն մի վայրկյանը, եղեք առողջ, երջանիկ և միշտ բարձր պահեք հաջողության անունը ու պատիվը։ Բարի ընթերցեք, շրջանավարտ և սպասելիքները, բայց այս գարունը տարբերվում է նրանով, որ մեր սրտերը կծկվում են երջանկությունից, ու նաև այն զգացումով, որ ծնվում է անխուսափելի երաժշտից։ Նրանք, ովքեր անցել են այս պայի միջով, հավանաբար նույն են զգացել, ինչ որ մենք, ով կարող են պատկերացնել, որ հուզմունքը այսպես կալան կդնի մեր շատախոս լեզուներին, չէ՞ որ մեզնից յուրաքանչյուր ապրելով իր գեղեցիկ ու անավ մանկությունը այս պատերի ներսում հազար-հազար երազանքներ է ունեցել, ու համոզված, որ բոլորն էլ կկատարվեն, ով կարող էր սահմանափակել այն թռչունի թևերը, որ երազանք են կոչվում։ Մեր մանկության այդ թռչունը հասել է իր հանգրվանին, ու մենք այսօր ոտք ենք դնում կյանքի շեմին։ Սիրելի դպրոց, դու այս մեծ կյանքի մեծ օվկիանոսում մեր խաղաղ նավահանգիստն ես եղել, քեզ անվանան երդումեց հեղինակություն ենք ցանկանում, իսկ դուք, մեր սիրելի ուսուցիչներ, մեծ ջանք ու եռանդ ենք ներդրել, որպեսզի դասերակեք պատվավոր ու արժանի սերունդ։ Մենք խոնարհվում ենք ձեր առջև, ու դա թող փոխարինի այն խոսքերին, որ խորը ուզմունքից դեմ է առել մեր կոկորդու, ու արդյունք դարձած խոսում են մեր աչքերից, իսկ մեր միտքը կարծես գոռում է, չեմ ուզում խոսքերը, բայց մենք այժմ ստիպված ենք ասելու, մնաք բարով։ Մարգարյան, մանկավարժական կոլեկտիվի հարգարժան մասնակիցներ, հարգելի ծնողներ, շատ սիրելի մեր երեխաներ, ուրախությամբ պահեք ապրել, երբ առաջին անգամ կոտք եք դրել դպրոցի շեմին։ Առաջին զանգը ազդարարել է դեպի առաջին մտքի սկիզբը
դեպի գիտելիքների ճանապարհը տանող այդ ճանապարհ։ Մենք բարձր են գնահատում այդ ամենը և զգում ու տեսնում գնահատում ենք, որ այդ օրվանից անցել է 12 տարիներ, այսօր արդեն դուք զինվել եք բարձր ու խոր գիտելիքներով։ Այսօր մեր շրջանավարտները կարող են արդեն պետական գոհերում ընդունվել բարձրագույն ուսումնական հաստատություններով, կարող են աշխատանքի ընդունվել արդյունաբերության, շինարարության տարբեր ոլորտներում, մեծ կյանք մտնել լավագույն բոլոր բնակավարներում, որտեղ ցանկանում են։ Ասում են, կյանքը ճանապարհորդություն է գաղափարը ուղեցույց, և իրոք այսօր մենք զգում ենք դրա անհրաժեշտությունը, և ցանկանում ենք մեր երեխաներին խորհուրդ տալ, որ մարդկային հասարակության հոսքի ժամանակ կարող եք դուք հանդիպել նաև այդ ճանապարհին դժվարություններ, պետք է ընդմիշտ կարողանաք ունենալ ուժ ու եռանդ, ու միշտ պայքարել ամեն մի առաջացող խոչընդոտի հաղթահարել դժվարությունները ընդմիշտ։ Ասում են, դպրոցը ուժի աղբյուր է, գիտելիքների աղբյուր է, և գիտելիքներով զինված մարդը երբեք կարող են ալնդ միշտ պայքարել ամեն դավի համար։ Այս ամենի համար ես ցանկանում եմ մեր բոլոր ծնողների անունից ամենաանկեղծ շնորհակալությունս հայտնել մեր բոլոր մանկավարժական կոլեկտիվի բոլոր ուսուցիչներին, նրանց ցանկանալ առողջություն, երջանկություն ու բախտավորություն իրենց կատարած սուրբ հայրենանվեր աշխատանքի համար, հարգաժան ուսուցիչներ, ձեր աշխատանքը բարձր պետական նշանակություն ունեցող հանգամանք է, դուք կրթում եք ոչ միայն մեր երեխաներին գիտելիքներով ուսում տալիս, այլև կարողանում եք դասիրակել բնավորություն, որպեսզի նրանք պատրաստվեն երկրի հաջող հերթափոխի համար։ Սա է մանկավարժական կոլեկտիվի այն մեծագույն նշանակությունը, որ միշտ էլ մեր հասարակության ուսանողների կողմից բարձր է գնահատվել։ այսօր սրտակ ես ողջունում եմ նաև Զանգեզուրի պրնցավոր ինքնային կոմբինատի տնօրինության Կաշարան քաղաքի քաղաքապետարանի նրանց գլխավոր նրանց նախագահությանը, իրենց զգալով ու գնահատականի արժանի մեր ողջ ծնողների անունից, թող ինչպես ասում են ձեզ, ձեր քնդմիջ հովանի լինի ոչ միայն դպրոցի, այլև մեր պատասխանատվի նկատմամբ, որը մեծագույն հույս ու ապագան է բոլորիս համար։ Սրտանց միշտ ցանկանում եմ ստեղծագործական աշխատանք, հարգարժան Գևորգյան, ընդմիշտ կարողանաք հոգատար ձեր վերաբերմունքը, զգում ու գնահատում եք բոլոր ծնողների կողմից, երջանկություն եմ մաղթում, ուրախություն, ապագայի բախտավորություն։ Thank you.
կարան այն արդիկ նախորը և ոտահակեցած է ծվարդատան վաղդերի ուրով, մենք ուզված ենք ու շպոտված, թե եվ ժպում ենք այլ վաղդերի նվաղդերի Marko, kurim
Սիրում եմ մեր երկինք մուկ, ջրերը չինչ, լիճը լսեն, արևն ամռան ու ձմեռվախ, վիշապաձայն բուրքը լսեն, մթում կորած խրճիթների անհյուրընկալ պատերը սև, ու հնամյա քաղաքների, հազարամյա քարն եմ սիրում, ուր է լինեմ, չեմ մոռանա, ես ողբացային երկերը մեր, չեմ մոռանա աղոտք դարձած երկաթագիր գրերը մեր, որքան էլ սուր սիրտս խոցեն արնական վերքերը մեր, էլի ես որդ ու արնավար, իմ Հայաստան յարն եմ սիրում, իմ կարոտած սրտի համար ոչ մի ուրիշ հեքիաթ չկա, նարեկացու, քուչակի պես լուսապսակ ճակատ չկա, աշխարհ անցիր, Արարատի նման ճերմակ գագաթ չկա, ինչպես անհաս փառքի ճամփա, ես իմ մասիս սարն եմ սիրում. Թորանից։ Իհարկե, պատահաբար են հանդիպում կյանքում անհրաժեշտաբար հրաժեշտ տալիս։ Պատտվում է կյանքի կարուսելը, պատտվում են տարիները, և եկել է նաև ձեր հրաժեշտի պահը։ Շնորհավորում եմ ձեզ։ Թող կապույտ երկինքն ու պայծառ արևը ձեր գլխավերևում շողշողան։
թող իրականան ձեր փայփայած երազանքները, թող կատարյալի և գերազանցի կրողը լինենք։ Աստված ընձեզ, նորաբող ոչ պարմանիներ, պարմանուհիներ։ Եվ իմ կողմից գրված այս փոքրիկ բանաստեղծությունը ցանկանում եմ նվիրել իմ դասարանի տղաներին, որովհետև նրանք շուտով գնալու են բանը։ Ձեզնով ապրած, ձեզնով տարված, ասում եմ ձեզ մնաք բարում։ Ափսոսանքի ու տխրության ծանր ցավը այստեղ պահած, ասում եմ ձեզ մնաք բարում։ Իմ արծիվներ, ուր էլ գնաք, միշտ կհիշեք, որ դուք պիտի վերադառնաք եռագույնը ձեռքում պահած։ Ես էլ աչքս ճամփին պահած Տեր Աստվածին թեկուս կամած կշշնջամ երազանքս։ Փառքով իրենց գործ արած արծիվներից թևատարած, բեր հասրու հողն այն վարած, որ պատկանում է հենց նրանց։ Բաց ճակատով եմ ձեզ ասում, մնաք բարի, քանզի մարդ եք մեծատարով, չեմ ցանկանա լինել մեծ կամ փոքր դարով, քանզի հպարտ եմ ես ձեզ։ Իմ ուղին ձեր, ո Տեր Աստված, թող օրհնվի իմ մայրական գուրգուրանքով, ու ձեր ապրած կյանքում լինեք հաղթանակած, արդար, շիտակ ու վաստակած մի անհուսեր, որ հատուկ է միայն մարդկանց։ Բարին ձեզ, մնանք բարի։ Ողջ սերը ձեզ, հայլեք փառքով, ապրեք պատվով, մնանք բարով։ Ես ձեզ շատ եմ սիրում։ Վերջին զանգի այս գեղեցիկ միջոցառման հարգելի մասնակիցներ, շատ սիրելի շրջանավարտներ, ինձ համար որպես Արցախյան ազատամարտի վետերանի շատ հաճելի է և ես ողջունում եմ, որ դուք այսօրվա ձեր այս գեղեցիկ միջոցառումը, որը ամբողջ կյանքում հիշվելու է ձեզ համար, սկսել եք հայրենասիրական դասով և այցով մեր եղբայրական ուշահամալի։ Ապրեք դուք, շնորհակալություն։ Այսօրվա միջոցառումը շատ գեղեցիկ պատրաստվել էիք և այդպես էլ անցկացրի։ Շնորհակալ եմ կազմակերպիչներին և աջակցողներին։ Մեր Քյարջանի թիմը դպրոցը միշտ էլ փայլել է իր հայրենասիրությամբ, իր նախնական զինվորական պատրաստականությամբ, քանի որ դպրոցում կազմակերպվել, կառուցվել է հրաձգարան, որը շատ է նպաստում այդ գործին, և քանի որ դուք ունեք ռազմական լավ գիտելիքներով զինված և մեր Արցախյան ազատամարտի վետերան զինվեք, դուք միշտ էլ հանրապետական ռազմական օլիմպիադաներում և մրցույթներում զբաղեցրել եք թե առաջին տեղը, թե պատվավոր մյուս դողորտեղը, ապրեք դուք շնորհակալություն դրա համար։ Ձեզ համար ճիշտ է, հայրենասիրությունը սկսվել է դպրոցական նստարանից։ Մուտ գործելով ձեր դպրոց ես տեսա այն ստենդը, որտեղ փակցրել են մեր զոհված ազատամարտիկների, ձերավար եղբայրների և հայրերի դիմանկարները։ Դուք ամեն օր մուտ գործելով դպրոց և դպրոցից դուրս գալուց հաստատ գիտեմ, որ խոնարհվում ենք նրանց առաջ և բարձր ենք պահում նրանց պատիվը, մեր տղաներին է վերաբերում խոսքը շրջանավարտներին, քանի որ այսօր մեր հանրապետությունում դպրոցական դասընթացը այնպես է կազմակերպվել, որ անմիջապես դպրոցից զորակոչում են բանակ։ Դա մի կողմից ես լավ եմ համարում, որ դպրոցում ստացած հայրենասիրական դասերը դուք չեք հասցնի մոռանալ և այնտեղ
կգնապատկեք և կատարելագործեք, ու խնդրում եմ ձեզ, որ միշտ եղեք ձերավակ ընկերների պես, միշտ բարձր պահեք թե ձեր դպրոցի պատիվը, թե ձեր հայրենիքի։ Կրկին շնորհավորում եմ բոլոր շրջանավարտների շնորհիվ։ Արևի պես գեղեցիկ, արևի պես ջինջ, ռաբունին եք մեր չքնախ, Անուշը քնքուշ։ Եղել եք մեզ ընկերուհի, քույրիկ ու մայրիկ, վայելել եք մենք ձեր սերը չտալով ոչինչ։ Ինչ խոսքերով ես գովեմ, ուսուցիչ իմ թանկ, կարող եմ արդյոք գտնել բարերը այդքան լավ, հասկանալով, գիտակցելով ու սիրելով ձեզ, այս գեղեցիկ բարերը նվիրում եմ ձեզ։ Յուրաքանչյուրի սրտի մեջ եք ամենքիս հոգում, րոպե անգամ չկասկածեք, որ ձեզ եք մենք սիրում։ Ապագայում ցանկանում ենք, որ առողջ լինեք, պիտի իրար միշտ հանդիպենք ու բարին լսենք, երբեք իրար հանդիպելիս թող չփոշմանենք, տարած ապրած այս օրերը ու կհիշենք միշտ, յուրօրինակ շատ գեղեցիկ խորհուրդները ճիշտ, ամեն անգամ մեզ հիշելիս, ծծաղեք անհակ, նորից կգանք մենք ձեր գիրկը, արևիկ մեր թանկ։ Ամեն տարի մայիսին կրկին հուսմունքի ու կրկին հրաժեշտի խոսքեր պիտի հնչեն մեր սիրելի գործօջախում, իմ սիրելի դպրոցում։ Հուզված եմ շատ, հուզված կրկնակի, քանի որ այսօր իմ առաջնեկի վերջին զանգն է։ Մեզանից յուրաքանչյուրի հոգում այս պահին այն մեծ փոթորիկն է, որովհետև մենք այսօր մեր երեխաներին հրաժեշտ ենք տալիս։ Ձեզ ու նաև ձեր օգնությամբ սիրելի ուսուցիչներ, նրանց ճանապարհում ենք մեծ կյանք, անակնկալներով, ուրախություններով, նաև դժվարություններով լի մի կյանք, որին մի գուցե դեռևին պատրաստ չեն։ Լինելով փոքրիկ վախորած աչիկներով վեցամյա երեխաներ, առաջին անգամ դպրոց եկան իմանալով միայն իրենց անուն ազգանունը, իսկ այստեղ նրանց սպասում էիք դուք, մեր սիրելի ընկեր Ալեքսանյան, և դուք դառնալով նրանց համար մայր, դաստիարակ ընկերուհի, նրանց ձեռքը բռնած ուղեկցեցիք դեպի մեր մեսրոպատար մայրենին, մաթեմատիկայի խորհրդավոր աշխարհը։ Ձեր շնորհիվ ու ձեր օգնությամբ նրանք սիրեցին մեր ոսկեղենիկ հայոց լեզուն, սիրեցին դպրոցը, հայրենիքն ու շրջապատը։ 12 տարի առաջ ամոթխած այս փոքրիկները դարձել են գեղեցկատեր ու բարեպես պատանիներ ու աղջիկներ, ու այս ամենը ձեր շնորհիվ է, մեր սիրելի ուսուցիչներ, ձեր յուրաքանչյուրի ջանքն ու աշխատանքն է։ Սիրելի տիկին տնորեն, տիկնակ փոխտնորեններ, լինելով փորձառու վաստակաշատ ուսուցիչներ և մեր երիտասարդների մեջ դուք սերմանել եք լավն ու բարին, ինչու չէ նաև ձեր շնորհիվ է, որ այսօր նրանք գիտեն, թե ինչպիսին պետք լինի ընտանիքին աշխատանքին նվիրված հայ կինը, հայ մարդը և հայ մայրը։ Քնքուշ, բարի, համեստ, ռոմանտիկ, մարդասեր, ընկերասեր, մեր սիրելի դասվեք ընկեր Հայրապետյան, չգիտեմ ինչպես նկարագրեմ ձեզ, որ լինեմ ավելի ճիշտ ու կարողանամ ավելի լավ ներկայացնեմ իմ ասելիքները։ Նրանք ձեր առաջին շրջանավարտներն են, ու ճանապարհում եք մեծ կյանք, տա Աստված, որ այսպիսի շատ ու շատ սերունդներ ճանապարհեք դեպի անակնկալներով լի կյանք, եղեք միշտ այդպիսին, այդպիսին լավը ու այդպիսին միակը։ Ձեզ մեր շատ սիրելի դասղեկ Արևիկ Հայրապետյան, ցանկանում եք, որ լինեք արևի պես ջերմ, միշտ շողացող, եղեք առողջ ու անկրկնելի։ Սիրելի ուսուցիչներ, ձեզ շատ ենք սիրում ու ձեզ մաղթում ենք նաև արևշածություն, առողջություն։ Սիրելի ընկեր Առաքելյան, դուք մեր երեխաների հետ եք եղել մի քանի տարիներ, նրանց դժվարին ու բարդ տարիներին, շնորհակալ ենք, որ բազմիցս նրանց համար կարմրել եք։ Սիրելիներս, մաղթում եմ ձեզ հաջողություն հետագա ուսման մեջ, հետագա կյանքում։ Սիրելի բարեկամներ, սիրելի շրջանավարտներ, ծնողներ, ուսուցիչներ, ընդհանրապես մայիսյան այս օրերը իրավիճակում են տոնական և դա հենց այնպես պատահական չի լինում։ Այս օրվան սպասում են ծնողները, ուսուցիչները և մենք բոլորս, այնպես ինչպես այգեպանը սպասում է իր բերքին, ինչպես ծաղկաբույծը սպասում է իր վարդերին։ Իսկ մի սպասումի մեջ մինչև այս պահը, 12 տարիներ, որոնք եթե մենք հետադարձ հայացքից ինչպես են մեր երեխաները մեր աչքի առջև կայացել, ինչպես են օջախներում նրանք քրծվել, ինչպես են այս գիտության կաճառում, այս դարբնոցում վերա թրծվել, և այսօր մենք նրանց ճանապարհում ենք կյանք։ Թող Աստված այսպես միշտ ուրախ տրամադրություն լինի և միշտ էլ մենք կարողանանք դպրոցներից կյանք ճանապարհենք ձեզ նման հրաշք ծավակներ։ Շնորհակալություն։ Սիրելի շրջանավարտներ, այսօր ձեր կյանքում հիշարժան օրերից մեկն է, ձեր կյանքի հիշարժան օրերից մեկը։
Դուք հրաժեշտ եք տալիս մանկությանը, հրաժեշտ եք տալիս դպրոցին։ Եվ բոլորիդ համար բացվում է մի նոր ճանապարհ դեպի ինքնուրույն որոշումներ կայացնելու ուղին, դեպի կայանալու ուղին։ Ես շնորհավորում եմ բոլորիդ, շնորհավորում եմ ձեր ծնողներին, ձեր ուսուցիչներին, ձեր դպրոցը ավարտելու կապակցությամբ։ Մաղթում եմ ձեզ տոկունություն։ Ուզում եմ, որ միշտ հիշեք, որ մեծերի մաղթանքը այն է, որ անփորձանք լինեն, ձեր ճանապարհները լինեն հարթ, բայց պիտի հիշեք, որ կան նաև դժվարություններ, և իմ մեծ մաղթանքն է, որ ունենաք այնքան տոկունություն, որ կարողանաք հաղթահարել բոլոր դժվարությունները, որովհետև դրանք մաղթանց համար են։ Մաղթում եմ, որ դուք լինեք արժանավայր քաղաքացիներ մեր պետության, մեր հայրենիքի կայացման գործում, միշտ արժևորեք նաև այն գաղափարը, որ հայրենիքը սկսվում է Քաջարանից, և ինչ մասնագետ է, որ դառնալու լինեք կյանքը ուրել, որ ձեզ նետի, հիշեք, որ Քաջարանի համար պետք է ձեր ներդրում ունենաք։ Ուզում եմ ապագայում ձեզ տեսնել նաև մեր քաղաքում ձեր ներդրումը ունեցած քաղաքացիներ որպես։ Հիշեք, որ կյանքը պարգև է, կյանքը ճանապարհ է, կյանքը նպատակ է։ Այդ ճանապարհին ամենալավն է մաղթում բոլորիդ։ Ես խաղաղություն եմ մաղթում մեր երկրին, Հայոց սահմաններին, այսօր այս պահին Հայոց սահմաններին կանգնած զինվորին, խոնարհվում նրանց առաջ մեզ այս օրը պարգևելու համար։ Կանաչ ճանապարհ բոլորիդ և հաջողություն։ Օրհնյա ձեր Հիսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ ես քիսե Սուրբ Եղիսի անուն քո, եկես թե արգայություն քո, Եղիսի կամ քո, որպես երկիս և երկրի, ըսած մեր արապազոր դու մեզ այսօր, և թող մեզ սպատիս մեր որպես և մեկ թողում մերոս պատապարած, և մի տարինս մեզ իպորտություն այդ պրկիած մեզ իչարե, զի քոյ արգայություն և զորություն և բարք հավիտի անսամեն, օրեսի և սրպես սիլի ու սումբարություն սեղանույս, և մեզ ճաշակով ացը շնորհյան սողություն անցանած, ճաշակե սուպ խաղուկ, յանս հիրակուս, որ պարգև յանը մեզ իպյանը, որ միարը տերի պարգևս յուր, ամեն։ Մեր երկրում բոլոր ամբոստները կրթական ուժերում տոնական օրը և մենք ուզում ենք թերևս երիտասարդության նվիրված ամենալավագույն տոներից մեկը ժամանակների տոնը և սիրելի տղաները և աղջիկները։ Ընդամենը մեկ ամիս երկրի շաբելով է Կրկին Հաղթվել էր մեր սամանների անդորը կրկին, Արցախ աշխարհը հայտնվել էր ծանր իրավիճակում, բայց փառք այն տղաներին, այն զինվորներին, ովքեր իրենց կյանքի գնով կարողացան դիմակայել շամու հարձակումները, և դա մեր բոլորի տարի հիշողության մեջ կմնա որպես մի ծանր երողություն։ Ստացավ իր անվանումը Կարոյակ պատերազմ, բազմաթիվ զոհեր, բազմաթիվ զրկանքներ, լաց, ափսոսանք։ Եվ ես խնդրում եմ բոլորիս, մեկ րոպե լրությամբ հարգենք մեր բոլոր նահատակված ընկերների կենացը, նրանց հիշատակի համար, հովաստված նրանց հոգիները լուսավորի։ Եվ վստահ եմ, որ այսօր երբ եք կարողանում եք դպրոցներում, նաև այսպիսի սրահներում տոնել մեր ուրախությունը, դա այդ տղաների արյան երկյակի գնով է, որ վաստակել եք։ Եվ երբեք չպետք է մոռանանք, պետք է մշտապես մեր հիշողության մեջ, մեր մտքին մեջ, նաև մեր խորը ափսոսանքը միշտ հայտնեք այդ տղաներին, ճիշտ է, նրանք գիտակցաբար են զոհվել, նրանք հանուն հայրենիքի են զոհվել, բայց մենք պետք է ապրողներս գիտակցենք, որ խաղաղության համար մենք թանկ ենք վճարում։ Տղաների հիշատակի համար Աստված, ո՛ մեր նահատակ ընկերներին, մեր զավակներին, մեր եղբայրներին, ինչ նրանց հիշատակը դու բարում ա։ Ինչ ա ուշ, հեկավակ ե
sev, hiç kınama. Ağla, ağla çay, bu şere de boşaka. Oraki para, hiç uğrabe, hiç alma. Etmene, yetişo, etalikin hayraka. Thank you.
Ayo,
մենք ձեզ սրտած այսօր ազգի խոսքեր նշել, այլ մաշտանքներ, գնաք ու հետ վերադառնաք, դա ձեր կատողների ցանկությունն է, դա ձեր դասերի ձեր ուսուցիչների, ձեր ծնողների ու մեր բոլորի ցանկությունն է, ով գնել է բանակ, նա իր պարտքը հայրենիքի տա ու բարով խելու հետ այն ոճակը շինածի, յուրաքանչյուրը մի ոճակի լույս է, մի ոճակի բարձր, մեր ազգային բանակի մենացը, լավ է իր զինվով, այն մեր ձայնը այս ռիսկեց, կեզեր եք շնորհում, ես ինչ հիանալի ծավակներ են այսօր ավարտում դրոսը, շնորհավոր, մեր զինվորի։ Ձեքս որդուս իսկսենս մայրի կտա, հպարդ հայաց բարի շտի, հերջին խոսկեք ապտի ուներ, իրի ապարսը սիտեց, դող միչ որդում հայաց բարի Haydi şiddet!